Vivaro Express-ի համեցիր, մինչև 200% հետ քաշիր։ Ուրեմն ես Զորակուչի մայր, Քնարի Գառնիկի Գապոյան, որդիս Լևոն Գապոյանը, ծնված 2000 թվականի հունիսի 8-ի։ Հարցս ուղում եմ Պաշտպանության նախարարության պարոն Տոնոյանին. Ինչու իմ որդին չծառայեց, ինչու պաշտոնական անփութության պատճառով պատասխանատվության չենթարկվեցին մեղավոր անձինք, ինչու է միջև առ այսօր արձագանքից որևէ պաշտոնյաներ չեն արձագանքում, բողոքներս ոչ մի տեղ չի հասնում, և ի վերջո ով պիտի պատասխան տա որդուս առողջական ծանր հասցնելու համար։ Իսկ եթե ավելի կոնկրետ ինչ է պատահել, ուրեմն 2018 թվականին որդիս, քանի որ հաշվառված էր քաղաք Վարդենիսում, կցված էր Վարդենիսի զինկոմիսարիատում, այնտեղ հայտնաբերել էին որդուս հետ կապված հիվանդություն, աչքերի հետ կապված, որը շատ ծանր հիվանդություն է համարվում, այդպիսով երեխային տվեցին տարի կետում, ճիշտ 2 տարի է, որ ես Պաշտպանության նախարարությունից, Վային կոմատից, Կենտրոնական զինկոմից և բոլոր պաշտոնյաներից, այսինքն Պաշտպանության նախարարության հետ կապված, պահանջում եմ որդուս հետ կապված տարիկետման ուղեգիրը, որը ինձ Մուրադյան Հենդոն, Արտակ Դավթյանը բարձրաձայնում են, որ շատ ունենք նյութեր նախապատրաստված Արտակ Դավթյանի հետ կապված, և շատ ցանկալի կլինի, որ Պաշտպանության նախարարը պարոն Տոնոյանը արդյոք տեղյակ է Զորակոչերի մայրերի հետ, զինվորների հետ, ինչպես են վարվում։ Ես կխնդրեի Պաշտպանության նախարարին, որ այս հրապարակմանը, ինչպես հրապարակման արձագանք տա, որպեսզի ի վերջո մեր իրավունքները հասկանանք, ինչու է ոտնահարվում։ Ձեր տղան պետք է մեկներ ծառայության, իմ որդին պետք է, այո, մեկներ ծառայության, պատիվ ունեմ ծրագրի մեջ, էր 3 տարի պետք է ծառայեինք, այսինքն Հայաստանի Հանրապետությունը միակ որդիս է, որ չի խուսափել, չի պատրաստ են եղել 3 տարի ծառայելու, սպայով և լեյտենանտով որդիս պետք է ծառայեր, այնինչ պաշտոնական անփութության պատճառով որդիս այսօր գտնվել է ծանր վիճակի մեջ, որը իմ համար չգիտեմ, այսօր ես կորցնում եմ և իմ բնակարանը, քանի որ ես բուժման հարցերը ես ինքս եմ լուծում, հարցս ուղում եմ Պաշտպանության նախարարությանը, ես մի քանի տեղ ճիշտ ասած դիմում եմ, ասում եմ ոնց է լինելու բուժման հարցերը, ինձ պատասխանում են, որ ձեր որդու հիվանդությունը ծանր է, լավ, ընդունում եմ ծանր է, նախ եւ ծանր, եթե ծանր է, այսինքն ներողություն, 18 տարին լրացավ, իրան 2 տարի տարեկետում տվին, հիմա 20 տարին չէ, 18 տարին երբ որ լրացավ, ինձ տվեցին 10 ամիս տարեկետում, 10 ամիս Վարդենիսի զինկոմիսարիա, այո, այո, Մուրադյան Հենդիկը տվեց 10 ամիս տարեկետում, ես 18 թվականի հունիսի 14-ին Մուրադյան Հենդոյից խնդրեցի, որտա ինձ գրություն, որպեսզի կարողանամ ուղեգիր, այսինքն որպեսզի ես իմ որդուն ուղեգրեմ համապատասխան բուժման, այո, որից հետո նոր մեկնից առաջիա, Մուրադյան Հենդոն շատ վատ մոտեցումով հրաժարվեց, ասաց որ տարիկետում եմ տվել, կարող եք գնալ այդ տարիկետումով, ասես իրա բարերից ասեմ վայելեք, որից հետո 2019 թվականին մեզ արդեն տվեցին 3 տարի տարիկետում, էլի նույն հիվանդության պատճառով, այո, հիմա իմ հարց, բայց իրանք չստանձնեցին բուժման գործընթացը, ընդհանրապես հրաժարվում են 2018 թվականից մինչև առ այսօր դիմումների համաձայն, ճիշտն ասած որպես պահանջատեր նույնիսկ գնացել եմ կենտրոնական Վայենկոմատում, ձայն եմ բարձրացրել, որ իմ որդուն օրինական կարգով հասնում է ուղեգիր, խնդրում եմ տրամադրեք ուղեգիրը, որպեսզի ես կարողանամ որպես միայնակ մայր խնամքից տակ ունեմ 2 ուսանողներ, հնարավոր չէ, մշտական աշխատանք չունեմ, պայմանագրային աշխատող եմ, այո, հիվանդությունը ինձ ասում են ծանր հիվանդություն է, ես հարցս ուղում եմ Պաշտպանության նախարարին և խնդրում եմ Պաշտպանության նախարարին, որ արձագանքը, պարտադիր արձագանքը տա, եթե իմ որդին ծանր է համարվում, ինչ են պահել տարիկետման մեջ, եթե տարիկետման մեջ, այսինքն հույս ունենք, որ դեռ իմ որդին պետք է ծառայի,
Դեռ իմ որդին պիտանի զինվոր կդառնա։ Դեռ իմ որդին պետք է հայոց բանակում պիտանի զինվոր դառնա։ Եթե տարիքետման մեջ է։ Եթե տարիքետման մեջ է, ինչի չեն տալի իմ որդին համապատասխան ուղեգրեր, ինչի են թողել բուժումը, ընդհանրապես որևէ մի պետական կառույց, որտեղ դիմել են, ոչ մեկ։ Չի աջակցել միայն ինձ պատասխանն։ Հաղորդում ես տվել։ Պաշտոնական ամփոփության պատճառով գնացեք, սպասեք, միջև պատասխանը գա։ Իսկ այդ հիվանդության բուժումը Հայաստանում հնարավոր է եւ ինչ կարժենա, եթե ճիշտ ասած ես Հայաստանում վիրահատեցի, բայց ինձ տվել են այսպիսի փաստաթուղթ հիվանդանոցի կողմից, որ այլևս Հայաստանում հնարավոր չի ռիվորթուտ բուժումը զբաղվենք շարունակությունը։ Ես որդուս տեղափոխեցի իմ ուժերով, իմ ֆինանսական ուժերով Ռուսաստանի Դաշնությունում, մասնավորապես Մոսկվա քաղաքում, այնտեղ 20 օրվա բուժումից հետո վերադարձել ենք այս տիպի պայմանավորվածությամբ, որ ամեն տարի ամբողջ կյանքում որդիս պետք է ամեն տարի Մոսկվայում լինի, որպեսզի կարողանան այդ ոչ լինզաները, որը Հայաստանում ընդհանրապես գոյություն չունի, եւ ունենք մի շարք տեղեր, որ Հայաստանում ընդհանրապես գոյություն չունի, մենք ձեռք ենք բերում Ռուսաստանի Դաշնությունից։ Պետք է ամեն տարի իրանք դա դնի, հա։ Այո, անպայման, ինքն էլ, որը թանկարժի չէ, բավականին։ Բավականին թանկ է, այո։ Եվ ընդհանրապես ասեմ, որ մենք եթե 16 թվականին, ինչպես Վարդենի Սիվային կոմատում ասում են, 16 թվականին ենք հիվանդությունը հայտնաբերել, ինձ ընդհանրապես տեղյակ չեմ պահել, ինձ տեղյակ եմ պահել, այո, ձեր որդին առողջ է, պիտանի է ծառայության, ընդհանրապես որևէ խնդիր չունի ձեր որդին, պետք է պատիվ ունեմ ծրագրի մեջ ընդգրկվենք, եւ որդիս պետք է ծառայեր 3 տարի, որ այս պահին ստացականներն էլ կա իր գործերի մեջ, խնդրեմ կարող եք հարցում անել կամ ձեռք բերեք որևէ ավելորդ փաստաթղթեր, հա, կարող եք դուք այնտեղից ձեռք բերել։ Հիմա իմ խնդիրը սրանում է, որ ամեն անգամ ասենց բարձրաձայնում եմ, որ ձեր որդին տարիքետման մեջ է, դուք զբաղվեք առողջ եւ որդուդ առողջական հարցերով։ Այո, ես զբաղվում եմ, բայց կա բան էլ, որ ես եթե իմ որդին պետական ծառայություն, այսինքն զորակոչ համարվում, տարիքետման մեջ է, ինչու չեն տալի իմ երեխին համապատասխան ուղեգիրը Վարդենիսի Վայենկոմատի, ես կամ պաշտպանության նախարարություն։ Ես բոլոր պաշտպանության նախարարությունում եմ դիմում գրել, 3 անգամ դիմում եմ գրել, 3 անգամ էլ արձագանք չերել։ Այ հակառակ, ահազանգ են տվել ոստի մասիվի ոստիկանությունում, ինձ մտածել են ոստիկանները, որ պաշտպանության նախարարությունում խնդրում են ոստիկանը ներավիրել, որպեսզի ձեզ դուրս հրավիրենք, ձեր հարցը մենք այստեղ լուծել չենք կարող։ Ունեմ ստեղ փաստաթուղթ, որ 16 թվականին հիվանդությունը հայտնաբերել են որդուս հետ կապված, խնդրեմ, 16 թվականին դեռ սկսնյակ, որը եթե ես 16 թվականին կանխեի իմ որդու հիվանդությունը, ես այնտեղ այսօր այսպիսի ծանր բարդացում չէր լինի որդուս հետ կապված։ Ստեղ ունենք 10 ամսյա, նայեք ստեղ առաջին տարիքետումը, Մուրադյան Հենդոյի կողմից տրված տեղեկանքները ունեմ, որպեսզի երեխան ինչ դեղեր պիտի եւ անժամկետ պետք է դեղերը օգտագործի։ Ունենք այսպիսի փաստաթղթեր, որ արդեն հիվանդության, հա, հիվանդության հետ ծանր վիճակը, սա Մոսկվայի դա հետ կապված փաստաթղթերն են, որ արդեն իսկ դեր դիմումներից կա, որ պաշտպանության նախարարությունը գրել եք, թե գրել հանձնել եք։ Գրել եմ, հանձնել եմ, բայց ինձ պատասխանը չի եկել։ Գրել եմ, հանձնել եմ, բայց պատասխանը չի եկել։ Սա ասենց, եվ ընդհանրապես ով պետք է պատասխան տա, սա նորից փաստաթղթերն է որդուս հետ կապված, որը եղել ենք Ռուսաստանում, սա փաստաթղթերն են նորից, խնդրեմ ստեղ կնիքված է փաստաթղթը, սա արդեն Մոսկվայի հիվանդանոցն է, Մոսկվայի հետ կապված, որը տեղափոխեցի Մոսկվայում, որտեղ հիմա ձեր որդին Մոսկվայում է գտնվում, ոչ, որտեղ գտնվում է Հայաստանում, եւ սեպտեմբեր ամսվան արդեն լրանում է 1 տարի, մենք պարտադիր արդեն պետք է լինենք սեպտեմբեր ամսվան Մոսկվայում, քանի որ հնարավոր չի այդ ապակիները երկար օգտագործել,
պարտադիր է, որ պիտի փոխվի, դա կոշտ լինզաները, որը Հայաստանում չկա, ինքը ինչ որ չգիտեմ, ինչ Հայաստանում ընդհանրապես գոյություն չունի։ Սա մյուս փաստաթուղթն է, որ արդեն որդուս մոտ զարգացում է, այս դեպքում սա խնդրեմ։ Այսինքն դուք հատկապես վրթովում եք այն հանգամանքից, որ ձեզ շուտ տեղյակ չեն պահել հիվանդության մասին, բարդացել է։ Այո, եթե ին ժամանակին տեղյակ պահեին, կամ հենց պաշտպանության նախարարության կողմից, այսինքն վայն կամ զին կոմիսարիատի կողմից ձեռնարկվեր միջոցներին որդի հիվանդությունը կանխելու համար, ես այսօր այսպիսի ծանր փաստի առաջ չէի կանգնի։ Ես որպես մայր հորդորում եմ, խնդրում եմ օբյեկտիվ մոտենամ որդուս առողջականի հարցով, քանի որ ես այսպես հանգիստ չեմ թողնի, անգամ չեմ էլ ուզում սենց ասեմ, որ տեսեք, մեղադրում են նեղ մասնագետին, այսօր լիազորությունը կասեցված չի նեղ մասնագետի, մասնագետը աշխատում է, 6-րդ դատին ենք գնում, ես իհարկե հաղորդում եմ տվել դեպքի վերաբերյալ, հարուցվեց 315-ի 2-րդ մասով քրեական գործ, որ այս պահին Մարտունի դատարանում է, 4-րդ 5-րդ նիստն ընդհանրապես ոչ ոք չեն գալի ներկայանան, և չեմ հասկանում ինչու բերման չի անում դատարանի կողմից, ինչի բերման չեն անում, ինչի չեն ենթարկում քրեական պատասխանատվությամբ, և այսպես մենք շարունակ 2 տարի այսպիսի խնդիրի առաջ կանգնած ենք, որը ոչ մի, ուրեմն խնդրանք սա պարոն Դավիթ Տոնոյանին, պաշտպանության նախարարին, հաշվի առնելով, որ որդի զորակոչ է, բոլոր զորակոչները, բոլոր երեխաները մեր երեխաներն են, այսպիսի խնդիրով երեխաներին բաց թողելը անհնար է։ Խնդրում եմ ձեզ, արձագանք տվեք, թե ես ինչ պիտի անեմ, թողի մի երեխայի վերջնական ինչ որ վայինի բիլետ են ասում, թող տանի մի երեխի վայինի բիլետը, ես հասկանամ, որ իմ երեխան խնդիր ունի, եւ վերջ, սա է մեր վերջի ճակատագիրը։ Ի վերջո ես իմ երեխին 18 թվականից մինչև 20 թիվը, ես խի պիտի պետական ծախսերը իմ վրա վեկանեմ։ Ամեն մի ստուգումը մեծ գումարների հետ կապված է։ Եվ ընդհանրապես Արտակ Դավթյանի վրա ես հաղորդում եմ տվել, եւ Մուրադյան Հենրիկի վրա եմ հաղորդում տվել, որ պաշտոնական չարաշահում կատարելով ինձ ուղեգիր չեն տվել, եթե իրանք ինձ ուղեգիր տային իմ որդու հետ կապած, ես այսօր այսպեսի վարդության առաջ չէի կանգնի։ Հաղորդում եմ տվել ռազմական վարչությունում, իրենց հետ կապված, որ որդիս քանի անգամ դիմել եմ, որ որդուս համար դիմել եմ ուղեգիր, օրինական, օբյեկտիվ ուղեգիր, բուժման ուղեգիր երեխայի, որ պետք է տրամադրեն, եւ Մուրադյան Հենրիկը չի տվել, եւ Արտակ Դավթյանը, այ հակառակ, ասեն, եթե տեղյակ չի, թող տեղյակ լինի, մենք ունենք այսպիսի լուրջ խնդիր զորակոչի հետ։